իրանք մենակ այդ զինվորներին տեր կտարեն, որ մահանում են։ Թե չէ մնացածները բանակում ես հիվանդացի, ինչ ես եղել դրան, այդ դրանց խնդիրը չէ։ Ուզես կուրանաս, ուզես ոտքդ կտրած գաս, դրա այդ իրանց խնդիրը չէ, բայց որ զինվորը մահացավ, իրանք իրանց շահի համար, իրանց ցույց տալու, յանե տեսեք, տեսեք, երկրագունդ դտեսնե, որ մեդալ են տալի զինվորի մորը, հենց պետք չէ այդ մեդալը։ Ես իրանց առողջ զինվոր եմ տվել, առողջ, ես իրանց ինչ բան չեմ պահանջում, թող առողջ զինվոր եմ տվել, տամ ընձի, իրանց բուջեն են իրանց գլուխը ուտել, ես ինչ բան իրանցից չեմ ուզել։ Այդ որ զինվորներին էլ իրանք մահացած վիճակում կօգնեն, նախ իրանք չեն օգնողը, կեսը ժողովուրդն է օգնողը, այդ մեդալները, որ իրանք տալիս են, իրանց ցույց տալու համար։ Իրանք ասում են, այդ հիվանդությունը պես է, որ պետք է որ ժամանակ անցնի, նորից գաս, ինքը հոսպիտալը որ բարգած էր, այնպես չէր էլի, որ իրան հեշտության տարան, կարմիր խաչ, պաշտպանության նախարարություն գնացի, կարգին չընդունեցին, դաժե վիրավորանքներին եմ ստացել։ Ես Պողոսյան Աշիկին պատասխանի, թե ինչի իմ զանգերից չես պատասխանում, պես էլ ճավալով, բորալով ես իմ տիկնոջս չեմ պատասխանում, ես էլ մի քիչ եմ իրան վիրավորի, չեմ ասում ես խելոք էի, ես էլ իրան վիրավորի, թե դու մեզ էլ քո կնոջդ հանում մի տար, ինձ պատասխանես, թե ես դրա համար չեմ վարձատրվում, ես էլ ինձ Վիգեն Սարգսյանի հետ թողեք ես հանդիպեք, կխնդրեմ, որ ձեզ վարձատրեք ու մեզ ձեր կնոջ անունը չտանեք։ Հոսպիտալը նստած են որդուս կողք, ընձի զանգեն ազմական բժիշկները, թե տիկին Ասյակի դես ձեր որդուն երկու օր է տեղափոխել են կարմիր խաչ, բայց այն ինչ ես հոսպիտալը մուրացանը նստած եմ իրա կողքը։ Նոր ես հեռախոսով ինձ վիրավորել եմ, մայր եմ, դու ինձ ոնց ինձ կխապես, թե որդու տեղափոխել են, բայց ես իրա կողքը նստած եմ։ Մենակ հոսպիտալի մեջ ես շնորհակալ եմ բժիշկ Տարպինյանին, որ ուշադրություն կդարձներ, ցերեկայի բժիշկները ինձ ասել, թե մենք որոշում սկզբից իրանք ուզում են մեր վրա ցրեն, թե ժառանգական է, հետո որդիս չղայնացավ ես վիճակին, եթե ժառանգական են ես կենկամիսիայում անցեն, ոնց տարակ դուք բանակ, նորից խոսքերը ծրին, թե չէ բանակն է մեղավոր, նոր ես թուղթը իրանք որոշին, հետո իրանք պետք է տանեն պաշտպանության նախարարություն, անի որոշեն, որ բժիշկները ինչ որոշեն, երբ տեղափոխեն, ամիսն տևես, տեսա չի, էլ ուշադրություն չեն դարձնի, ես ինքսին կանգնած վիրավորանքներ կուլ տալով, նորեր ընձի խապելով, վիրավորելով, երբ տեղափոխել են կարմիր խաչը։ Կարմիր խաչը բուժման տեղը միրա թևն է բարականում, թուղթ են տվել ընձի, մենք ոչ մի բանով չենք կարա ձեր որդուն օգնենք, առողջապահության նախարարի քարտուղարուին, Սիվա ես ինչ եմ, զինվոր եմ, առողջ եմ տվել ձեզի, պետք պատասխան է դուք ինձի տալիս եք, ձի Ղրգին Գրիգոր Լուսավորիչ, ես գիտեմ մեկը մեկի հետ կապ ունի, մենք հասան Գրիգոր Լուսավորիչ, բժիշկը նորից նայեց, առանց որևի խղճի խայտի, ամբուժելու հիվանդություն է, կարող ամյուս ոտքին են անցնի, ինքը ձեր ձևի հասկացրավ իմ որդուս մոտ։ Չքննարկ ես ծառայել եմ, չեմ ծառայել խոսքի։ Ես իմ երկու տարիս ծառայել եմ պոստերում, իբր հետո մասնակցել եմ խոսքի, ապրել եմ պետքերին, ու դու մասին բան չեմ ուզել խոսել, բայց ասենք իրանք ղեկավար մարդ են, իրանք պիտի ամոթենեն էլի, ոչ թե ես պիտի ամոթենեմ, իրանք պիտի ամոթենեն խոսքի պես բանեն։ Ասած է, ասենք հերկեր են էլի, հիմա ինչ որ ես խոսքի չեմ մահացել, որ հենց դիրք չեմ պարել։ Երկուս ծառայության ասեմ 10 մինուտ, երկուս հիմա, ես չեմ ողոքել, նո հիմա ես ասենք սաղեն խորհուրդ եմ տալու, որ չծառայեն, ոչ պիտի չծառայեն, որովհետև դա պետք է, եթե ես ծրիկը վերաբերվեն իմ բես տարեկին կամ մնացած տարեկին։ Դաժես Սփյուռքի հայերն են ընձի զանգել, մեր երկու բժիշկի համար են ընձի տվել, որ իրանք կարան բուժել ես որդուս, ստեղ ֆինանսի հարց է, ես իրանց ասելու իմ որդուս, իմ ժողովրդիս ֆինանսը տվեք, ես ձեզնս ողորմություն չեմ խնդրի, չէ որ դուք ամեն ամիս, ամեն մի աշխատակիցի վրա 1000 դրամ վերցնում եք, տվեք իմ որդուս, ես կտանեմ բուժեմ, ես չեմ կայս կողմը, եթե չեք դա հրաժարական տվեք իմ մյուս որդուս, ես չեմ ճամփել, տանեք իրան էլ պես ինվալիդ դարձրեք, ու ես մի դիմումներ եմ գրել պարոն վարչապետին և արտարադարձության նախարարին, ես կհրաժարվեմ իմ երեխեքիս հետ Հայաստանի քաղաքացիությունից, այլ երկրներ ես ապաստան կխնդրվեմ, որ իմ որդուս բուժեմ։ Ես այն մայրերից չեմ, որ ես նստեմ, տեսնեմ իմ երեխես ինչը կամաց կամաց իր կյանքի հետ խաղում է կամ պայքարում է,
Չէ՞ որ հայրենիքի համար ծառա, այս դու հայրենիքը իր համար ծառա, ոչ թե առ համար է։ Տեսնեմ իրանց երեխեքին, որ դուստեղը լինեին, իրանք սպես կնստեին։ Ես ողորմություն չեմ խնդրի, երբեք, ես երևի իմ ժողովրդից խնդրել եմ, ես պաշտպանության նախարարությանը ու կառավարությանը ես հրամայում եմ, չեմ խնդրվի, իրանք պետք է խնդրվեն, որ ես էլ ունեմ ճամբելու որդի։ Ու ես կգնամ ամեն քայլին, համ ես Հայաստանը կլքեմ, համ դեսպանատներից ես կխնդրվեմ Ֆրանսիայի, Ամերիկայի, Ռուսաստանի, որպես փոգրամաս ազգ, խնդրվեմ, որ իմ որդուս տեր կանեմ։ Մենակ ես մեր բանում եմ ուզում Արձուն Հովանեսյանին ասեմ, Երանի ես իրա դեմ առ դեմ կայնեի, լայ չեմ ցանկանում, իմ որդուս տեղը իրա որդին էր, ես նմի գինչ կանեմ, ինքները ծնող չէ։